Աստծո ժողովուրդը բարի եկավ, ինչի համար եկանք, մեր Աստվածը բաշտելու չէ, այո, Ուսամ լավ եք բոլորը դել, ուրախ եք, չհաշված կյանքի մեջ պատահած մեր դժվարությունները, քանի որ չարը դեր դիրում է երկրի վրա, բոլորս էլ գիտենք փորձարաբար, որ դժվարություններ ունենք, նեղություններ ունենք, մարմնի, ընդանեական, նյութական, տարբեր դժվարություններ միշտ էլ կան. Բայց գողություն Աստծո, որ մեզի հաղթություն է դարիս Իսուս, և մենք կարողանում ենք հավատքով դանել այդ բոլորը։ Աղոթենք մեր սրդերի մեջից, անբարբար հրաչանքներով, շնորհակալ լինենք Աստծո այդ բոլորի համար, հիշենք Իսուսի չարչարանքները, դեր մենք արյուն թափելու չապ, հագարակ չգնացինք մեղքին, Եվ այնպես որ Իսուս մեզի համար օրինակ էլ եղավ, մեր մեծ եղբայրը, մեր առաջնորդը, և մխիթարություն էլ ունենք սրա հետ միասին, Աստված մեզ մխիթարում է նաև Փառքին իր անվանը, իր խոստումներով ապրում ենք Փառք Տերոջը. Գիտեք, որ մենք սրանից առաջ ինչ էինք խոսել, որ դիրք և վիճակի մասին էինք խոսել, չէ, հիշում եք դիրք և վիճակը, ինչ էր դիրք և վիճակը, ինչ էր մեր դիրքը, որպես հավատացյալներ, ինչ է Աստծո առջև։ Իհարկե գիտեք, բայց հիմա մոռացել եք։ Մեր դիրքը մեր որդի լինելն է, չէ, մեր դիրքը մեր որդի լինելն է, մենք որդեից էինք կարտացել առաջին թուղթովանու երորդ գլխից, դեսեք հայրը ինչպիսի սեր շնորեց մեզի, որպեսի մենք Աստծո որդիներ լինենք, սիրելներ, հիմա մենք Աստծո որդիներ ենք, Եվ դագավին հայտնի չէ, դե ինչ պիտի իլլանք, բայց գիտենք, որ երբ ինքը հայտնվի, նրան պիտի դեսնենք, նրաբես պիտի լինենք, վասնզի պիտի դեսնենք, ինչպես որ ինքն է։ Եվ ամեն ով, որ այս հույսը ունի, ասում է Հրակյալը, ինքը զինքը գմակրե, ինչպես անիկա մաքուր է։ Մենք այս նյութն էինք վերցրել, մի քանի քարոզների ընթացքում խոսեցինք սրա մասին, Եվ ասեցինք, որ Աստծո սերը վերնագրի դակ մեր քարոզները պիտի շարունակենք։ Այսօր չորրորդ քարոզն է այդ վերնագրի դակ, Աստծո սերը, դրա մասին մի քիչ խոսել էինք և տարբեր նյութեր էլ մեջ բերինք, վերջում պիտի ամփոփենք բոլորը, այսօր դարձյալ պիտի շարունակեմ։ Ուրեմն մենք խոսել էինք, որ մենք հիմա որդիներ ենք, բայց ասեցինք, որ որդի լինելը տարբեր գարքեր ունենք, գարքի վրա է, այսինքն ինչպես որ բնական կյանքում երեխաները ծնվում են, հետո պատանեական շրջան ունեն, չափահասության շրջան կա, Եվ այսպես աստիճանաբար մինչև գադարյալ մարդ են լինում, այնպես էլ հոգևոր մարզի մեջ տարբեր աստիճաններ կան, պետք է որ մեկը եթե հոգիի ծնված լինի, աստիճանաբար ինքը պետք է որ փոխի, առաքյալ ասում է դղայի
դղայիպես էի վարվում, դղայիպես էի մտածում, բայց երբ այր եղա, դղայության բաները թողեցի։ Հիմա մեր մեջ էլ այդպես է, բան որ դղաներ են, բեյբիներ են, դղաներ են, չափահասներ են, անգախ նրանից թե նրանք ինչ տարիքի վրա են։ Մեկը կարող է տարիքով լինի, բայց մեր հոգևորապես դղա լինի, զարգացում չունենա։ Մենք պետք է որ զարգացում ունենանք, հոգևոր առաջդիմություն, պրոգրես պետք է ունենանք մենք օրեոր։ Մենք ավելի դեղյակ պետք է լինենք մեր հոգևոր կյանքին, Քրիստոսի վրայով, հորը վրայով, հորը ծրագրի վրայով, պետք է մենք կամաց-կամաց ավելի դեղյակ լինենք։ Ուրեմն մենք տեսանք Սուրբ Գրքի մեջ բնագիրը մեզի տարբեր անուններ տվավ, Նեպիոս ասեց, բեյբի որպես կաթնագեր, հետո Տեկնոն ասեց, դղա որպես դղա, և Թելոս բառն էլ գործածեց որպես չափահաս, մեկը որ որոշ չափահաս եղել հոգևոր կյանքի մեջ, և Հոյոս բառն էլ գա, Հոյոս, այսինքն որդի, բոլորը Հոյոս են, որդիներ են բոլորը, բայց կրվում են փոքրադարով, միայն մեկ անուն գա, որդի, որը գրվում է մեծատարով, դա էլ Աստծո որդին է։ Աստված այնպես սիրեց աշխարհը, մինչև իր միածին որդին տվավ, որդին, և ասաց վերևից ասեց, դա է իմ սիրելի որդին, որին հավանել եմ, գրվում է մեծատարով, Հոյոս։ Հիմա ես ուզում եմ խոսել այն մասին, թե ոմանք Աստծո որդիի վրայով գայթակղվում են իրենք, որտեղ լավ չեն հասկանում։ Պատճառը այն է, որ Հիսուս Քրիստոսի կյանքի երեք շրջանները չգիտեն։ Երեք շրջանները կա կյանքի, ինչպես մերը, իր ասվածությունը մարտեղությունից առաջ, դա առաջին շրջանն է, երկրորդ շրջանը մարտեղությունն է, որը սկսում է Քրիստոսի ծնունդով և վերջանում է մահով։ Հարությունից հետո երրորդ շրջանն է սկսվում։ Կարևորը այն է, որ մենք միջին շրջանը իմանանք, լավ դեղյակ լինենք Հիսուսի վրայով։ Բուն այնտեղ է, որ մարդիկ կայթակղվում են, հատկապես հրասելի հետևորդները, վկա գոչվածները կայթակղվում են Հիսուսի վրայով, և ասում են, որ ինչ են ասում, Աստված առաջ Հիսուսին ստեղծեց, Քրիստոսին ստեղծեց, հետո էլ մնացածը հավիտենության մեջ, և դասում են Հիսուսին մարդկային կարգին, և ես Եհովաների գիրքը ունեմ, բնագիրը գա, հունարենը և անգլերենը, նայել եմ այնտեղ, Հիսուսի անունը որպես Աստծո որդի փոքրադարով են գրել այնտեղ, փոքրադարով, և Աստված մնե, այդպես են անվանում իրենք, Աստված մնե, և գայթակղվում են, ու գայթակղված են, շատերը, Աստծո վրայով երբեք մեկը չի գայթակղվում, եթե հավատում է Աստված կա, առանց խորանալու, թե ով է այդ Աստվածը, և թե ինքը ինչ պետք է որ անի, Աստված, ուժմը գա, դիեզերական ասենք, Mighty God, ասում մաղոթում են, առանց Հիսուսի անունը դալու, բայց Աստծո մուտք չգա, դուր չգա առանց Հիսուսի, իրենց աղոթքը առաստաղից այն կողմ չի հասնի։ Բայց Հիսուսի վրայով մարտացավ, այդ միջին կյանքն է Հիսուսի, ծնունդից մինչև մահը, այդ միջին կյանքն է, որ գայթակղություն է դալիս, այսինքն գայթակղվում են մարդիկ Հիսուսի վրայով, ինչպես կարող է բադայի Հիսուս Աստված լինի, մարդը Աստված լինի, Հիսուս ինքը դիեզերքը ստեղծի, ամեն բան անով եղավ և առանց անոր բան մը չեղավ, գրված է, և գայթակղվում են, բայց
Մարդը չի որ աստվածանում է, աստված է մարդանում, այդ դա տարբեր է արդեն։ Եվ ասում են աստծո որդին, հետո ստեղծեց աստված, հետո էլ մնացածը ստեղծվեցին։ Բայց անցյալ անգամ ձեզ ասել էի, էլի եմ ասում, որդի չի նշանակում ինչ որ, ինչպես մենք ենք հասկանում մարդկորեն, մեր հայրը և մեր դղան, առաջ հայրը, հետո դղան, կամ առաջ բարձր հայրը, հետո մեկի ծածր որդին, այսպես են հասկանում, մենք Հիսուսին այդպես պիտի չհասկանանք, մարդիկ այդպես են ըմբռնում և գայթակղվում են, սխալվում են։ Բայց առաքելական դավանանքը ասում է, որ որքան որ հայրը հայր, այնքան էլ որդին, ոչ առաջ, ոչ հետ։ Ուրեմն որդի ասելով այդպես չենք հասկանում մենք, որդի ասելով մենք տեսնում ենք որդի բառը, ինքը դիտղոս է, թայթել է, բատվանուն է, գոչում է, դրված Հիսուսին, և Հիսուս ասեց, գնացեք բոլոր աշխարը, աշագրդեցեք, մգրդեցեք, հանուն հոր և որդվո և որդվույն սրպո։ Ուրեմ դեսնում ենք, որ Հիսուսի երեխան որպես չի որդի գոչվածը, այլ հավասար աստվածը։ Նույնիսկ Հիսուսի համար գրված է, որ ինքը հայր է, գարտամ, մի համար գարտամ, դուք կարտացած կլինեք այդ տեղերը, Եսայի մարգարեության մեջ է գրված, և վեց համարը, վասնզի մեզի մանուկ մը ձնավ, մեզի որդի մը դրվեցավ, և իշխանությունը անոր ուսին վրա բիդի ելլա, ու անոր անունը բիդի գոչվի սկանչելի խորհրդագից, հզոր աստված հավիդենականության հայր։ Ով կարող է ասել, որ այս մարգարեությունը Հիսուսի համար չի դրված։ Որև է ձևով հրացլականները չեն կարող փոխել ստորագետով, վերջագետով, անհնարին է փոխելը։ Խաղաղության իշխան։ Դավիտի աթորի վրա ու անոր թակավորությանը վրա, անոր իշխանությանը մեծնալուն ու խաղաղությանը սահման չգա, որպես իմաքվանը մինչև Հավիդյանը։ Դավիտի աթորի վրա, մենք գիտենք, որ սա Դավիտի աթորի վրա նստողը Մեսիան բիդիլնի, Քրիստոսը, անժխտելի պաստ է սա։ Եվ մի անգամ հրյաները բողոքում էին, թե դուք եսի աստծո դեղեստեր է, և Հիսուս ասեց, Քրիստոսի վրա եվ ինչ կաղապար ունեք դուք, ում որդին ենա, ասեցին Դավիտի, բա ասեց Դավիտը սաղմոսների մեջ ինքը գրում է, որ դերը իմ դերոչը սսավ, նստե իմ աչ կողմս, եթե Դավիտ Մեսիային դեր է անվանում, ինչպես նա նրա որդին կլինի, չէ, դերը իմ դերոչը սսավ, այսինքն աստված Քրիստոսին ասեց, նստե իմ աջ կողմս, դերը իմ դերոչս Քրիստոսին դեր է անվանում Դավիտը, և Հիսուս ասում է, ինչպես նա նրա որդին կլինի, և մարդիկ պատասխան չունեն դալու, ոչ էլ հասկանում են, և լուր մնացին։ Ուրեմ որդի ասելով մենք չենք հասկանում, որ առաջ աստված նրան ստեղծեց, մնացած ստեղծագործությունը հետո։ Հիմա ես մի քանի համարներ եմ վերցրել Քրիստոսի աստվածության վերաբերյալ, եկեք դա սերդենք, սերդողություն անենք, որ Քրիստոս աստված է։ Ես
Mamă ce ai asel, e fără, vor helav gartați astăriți, asă hoscă, e vor de riți gartați, filibeți stăriți gartați, e venți ai îndăriți, e serdăucean amăr, versrelem, filibeți siegrut căluh, veți iot ut hamarnerea. E vedeți ne gândir, ai îndăr în ce asmum. Nach ai îndăr gărveți vețerort hamari mece, vor asume Հինգերորդ համարից եթե գարտամ, ձեզ մի ամեն մեկը նույն միտքը թող ունենա, որ Քրիստոս Հիսուսի մեջ էր. Ինչ էր Հիսուսի մտքի մեջինը, իր անձը չպնդրել, խոնարվել, Աստծո կամքին հետևել, որ Աստծո գերբարանքը ունենալով հափշտակություն չսեբեց Աստծուն հավասար լինելը. Որ Աստծո գերբարանք ուներ, Հիսուս Աստծո գերբարանք ուներ։ Մենք միտեղ ունենք Աստծո գերբարանքի մասին։ Գերմաց։ Չեք կարտացել։ Դերոջ հրեշտակը գրքի 12 համարի մեջ գրված է, Աստված գերբարանք ունի, եթե գարտակ այդ վերնագրի դակ, դուք կտեսնեք որոշ գաղափար կգազմեք այնտեղ։ Եթե չեք կարտացել, կարտացեք։ Աստված գերբարանք ունի, մենք Աստծուն պիտի տեսնենք, եթե Աստված գերբարանք չունենա, չենք կարող տեսնել։ Մենք չենք կարող պատկերացնել մի Աստված, մի էակ, որը ունենա ինքը աչք, ագանջ, խոսի, ձերկ, երկարի և գերբարանք չունենա, այդպիսի բան չգա։ Ուրեմն Աստված գերբարանք ունի։ Ես բավական նյութ տվել եմ այնտեղ, այդտեղից պիտի չմեջ բերեմ, բայց այնպես, որ եթե գարտակ դուք որոշ գաղափար ավելի կունենաք։ Ուրեմն չի կարող բադայի մեկը Աստծո գերբարանքը ունենա ու ինքը Աստված չլինի։ Այդպիսի բան չկա։ Եթե Աստծո գերբարանքը ունի, ուրեմն Աստված է ինքը։ Եվ Հիսուս էլ ասեց, ինձ տեսակ, Հայրը տեսակ։ Ուրեմն Հիսուս, որ Աստծո գերբարանքը ուներ, ուրեմն Աստված էր ինքը։ Բնագրի մեջ է գերբարանք, այսպես է գրված, հունարեն բնագիրը, մորֆի է գրված, որը մենք հայերեն գերբարանք ենք թարգմանել, կամ ֆորմ է անգլերենով։ Դարձյալ սկեմա բառը գա, որը ֆեշն է, արդակին։ Այս երկու բարերը, մորֆի և սկեմա, իրար հետ են հայտնվում։ Այստեղ երեք անգամ գրված է Աստծո գերբարանքը, Զարայի գերբարանք, մարդու գերբարանք, երեք տեղերն էլ գերբարանք է գրված։ Բայց բնագրի մեջը առաջի երկու գերբարանքները, այնտեղ գրված է մորֆի և երրորդ գերբարանքը, որ մարդու գերբարանք արավ, գրված է սկեմա։ Այս երեք կերբարանքները որ գա, բոլորն էլ արդակին են, դեսանելի, հոգևոր չի, այլաբանություն չի, ուրիշ բան չի, դեսանելի, շոշապելի, որ մեկը իր աչքերով կարող է տեսնել։ Ուրեմն Հիսուս տեսանելի կերբարանք ունի, Աստված կերբարանք ունի, Հիսուս տեսանելի կերբարանք ունի, որպես Աստված։ Եզեգելի մարգարեությունը կարդացել եք։ Այ մենք պետք է որ բոլոր գիրքը կարդանք, մենք հադորներ չենք կարդալու, բայց մեկ գիրք ունենք, Աստվածաշունչը, պետք է որ կարդանք, կարդանք, նորից կարդանք և էլի կարդանք։ Հիմա ես ձեզի կարդամ
Ես եկելի Մարգարեությունից, առաջին գլուխը, եւ 26 համարը, դե ինչպես ես եկելը դեսավ, Աստծո փառքը դեսավ. Եվ անոնց քերովբեներու գլխի վրա եղող հաստատություն վեր, Շապյուղիա քարի երևույթով աթորի նմանություն մգար ու այն աթորի նմանության վրա մարդու գերբարանքով նմանություն մը վերեն գար։ Մարդու գերբարանքով։ Եվ անոր երիգամունքին երևույթեն վեր ոսկե բղենցի նման բոլորդիկ ու ներսը գրագի նմանության պես տեսա ու երիգամունքին երևույթեն վար Գրագի նմանության պես տեսա ու բայձարությամբ շրջապատված էր, ինչպես է անձրևի օրը ամբի մեջ եղող ծիածանի երևույթը։ Այնպես էր այն շրջապատված բայձարությանը երևույթը, ասիկա դերոջը փառքի նմանությանը երևույթն էր, ու երբ տեսա երեսի սրա ինգա ու խոսողի մը ձայն լսեցի։ Գերբարանք տեսավ Մարգարեն։ Եվ դա մարդու գերբարանք էր, եվ դա Աստծո դեսիլքն էր, որ ինքը դեսավ։ Գարտացեք 8-րդ գլխի մեջ, 2-րդ համարը, էլի նույնն է։ Աստված գերբարանք ունի։ Տեսանելի գերբարանք։ Ուրեմն, ինքը, որ Աստծո գերբարանքը ուներ Հիսուս, Այս համարները, որ գարտացվեց այստեղ, այս 2-3 համարները վերաբերվում են Հիսուսի աստվածությանը, որ ինքը աստված է, որ աբացույց է, որ ինքը ունի իր մարմնալությունից առաջ, որպես աստված, և շարունակում էր ունենալ ծնունդից մինչև խաչի վրա մեռնելը, նույն աստվածն էր ինքը, Ոչ ավելի, ոչ պակաս։ Երբ համեմատում ենք համար 6-ը, Ֆիլիպեցիս 2-ի 6-ը, Հովաննու 10-րդ գլխի 30 համարի հետ, մենք տեսնում ենք Քրիստոս ինքը հավասար է Աստծուն։ Դարձյալ, նա աբացուցում է իր մարմնարությամբ և մահով դեր Աստված էր։ Մարմնարությամբ և մահով դեր աստված էր ինքը։ Քրիստոս չեղավ աստվածությունից բագաս, դառնալով մարդկային էակ։ Առաքելական եկեղեցի հայրերը այդպես էին անվանում, գադարյալ մարդ, անթերի աստված։ Գադարյալ մարդ, գադարյալ աստված չէ, գադարյալ մարդ, անթերի աստվածությամբ Հիսուս որպես մարդ ապրեց երկրի վրա եւ անթերի աստված էր ինքը աստվածության բոլոր դեցունությունը արդեն իր մեջ էր իր աշակերտներին խոսելով Հիսուս ասեց իմ հայրս որ նրանց ինձի դվավ ամենից մեծ է Հովաննու 10-րդ գլխի 30 համարը ես կարդալու եմ այնտեղից։ Հովաննու 10-րդ գլխի 10-ը։ Մի քիչ վերևի համարներից եմ կարդալու։ Սանվեց համարը 10-րդ գլխի, բայց դուք չեք հավատար, վասնզի իմ ոչխարներս չեք, ինչպես ձեզի եսի, իմ ոչխարներս իմ ձայնիս կլսել, ես ազանով կճանչնամ, ու իմ ետևես կուքան, և ես անոնց հավիդենական գյանք կուդամ, ու հավիդյան պիտի չգործվին, ու մեկը իմ ձերքես պիտի չհապուշտակե զանոնք, իմ հայրս, որ զանոնք ինձի դվավ, ամենեն մեծ է,
Եվ մեկը չի գրնար իմ հորստերքեն հապշտագել։ Ինչ եղավ, ոչխարները հայրը դվավ իրեն, եվ մեկը չի կարող իր ձերքից հապշտագել, ոչ էլ հորը ձերքից կարող է հապշտագել, որդև հայրը իմ հորս ձերքեն հապշտագել։ Ես ու հայրը մեկ ենք, ինքը և հայրը մեկ են, հորը ձերքից չեն կարող հապշտագել, իր ձերքից չեն կարող հապշտագել, այնպես որ հավատացյալը ապահով է ինքը։ Ես ու հայրը մեկ ենք, այս է, այս խոսքը, էլի ռասելականները ձարում են իրենք, ասում են միևնույն բանը, ես ու հայրը միևնույն բանն ենք, բայց միևնույն բանը մեկ չէ, նման կարող է լինել, բայց ինքը չէ։ Հունարեն բնագրի մեջ հենա է գրված, մեկ։ Իրենք դարձնում են մեկի փոխարեն միա, որը դարձալ մեկ է նշանակում, բայց կարող են նման լինել իրար։ Բնագիրը հենա է, չի փոխվի դա, մեկ է, անբաժանելի մեկ։ Այն ադեն հրյաները նորեն քարեր վերցուցին, որպեսի զանիգա քարգոզեն։ Հիսուս պատասխան տվավ անոնց, շատ բարի գործեր ցուցուցի ձեզի իմ հորմես, անոնց մե որ գործին համար ձեզ կքարգոզեք։ Հրյաները պատասխան տվին անոր ու ասելով, բարի գործի համար քեզ չեն քարգոզեր, հաբա հայության համար, և քանզի դու որ մարդ ես, ինքս ինքդ աստված կնես։ Ուրեմն, այդ խոսակցությունից հրյաները հասկացան, որ Հիսուս ցույց է տալիս, որ ինքը աստված է, ինքը չի ասում, որ ես աստված եմ, բայց իր խոսքից հայտնի է դառնում, որ ինքը աստված է։ Ես ու հայրը մեկ ենք։ Ըստ Ֆիլիպեցիս թղթի այդ երկրորդ գլխի համարների, Քրիստոսը չի հապշտակվում, ինքը Աստծո գերբարանքը ունենալով հապշտակությունը չսեբեց Աստծուն հավասար լինելը, ինքը հապշտակություն չսեբեց Աստծուն հավասար լինել, որովհետև մեկը կարող է հապշտակվել, եթե ինքը այդ բանը չունի, եթե ունի, ինչու պիտի հապշտակվի։ Հիսուս չի հապշտակվում Աստծուն հավասար լինելը, իսկ նրանք ասում են, որ դեսար, ինքը Հիսուս ասում է, որ ինքը հավասար չի, բայց իրենք չեն հասկանում, որ Հիսուս մարմնարության պատճառով է, որ ինքը հորից լինում, հայրը գիտի, ես չգիտեմ եւ այլն, որպես մարդ է ապրում նա երկրի վրա։ Եվ սա դրան էլ աշխատում էր միշտ աստվածային իշխանությունը մեջտեղ բերի, իր զգացումների հետ էր խաղում Սատանան Հիսուսի հետ, բայց Հիսուս երբեք տեղը չտվավ որպես մարդ։ Ուրեմն Հիսուս չի հապշտակվում, որտև ինքը աստված է, եթե աստված չլներ, կհապշտակվեր։ Երբ այս տողերը գրում է, ես վստահ եմ, որ Պողոս Առաքյալը իր մտքի մեջ ունի Սատանան, որտև նրա համար գրված է, որ Եսայի 14-րդ գլխի մեջը, ինքը թեև գադարյալ ստեղծված էր, և Աստված վկայում էր իրեն համար, որ ինքը գադարելության գնիքն է, Սատանան գադարյալ ստեղծվեց ամեն ինչով, գեղեցկությամբ, իմաստությամբ, զորությամբ, ամեն ինչով, և Աստծո դրախտի մեջ դրված էր ինքը, բայց հապշտակվեց ինքը, Աստծո հավասար լինել, երկինք ելեմ,
Իմ աթորս Աստծու հետ հավասար դնեմ, բարձրելույն նմանվիմ, որպես Աստված պաշտվելու հավակնեց ինքը։ Եվ Աստված էլ մեկը, որ արժանի չէ այդ բանին, չի կարող դալ։ Իր փառքը չի կարող նրան դալ։ Եվ ինքը, որ դեպի երկինք ելեց, ուզեց Աստծու հետ հավասար լինի, ասեց, ահա, դու մինչև դժողքի խորունք տեղերը գիշնես։ Ինչ որ հասկանում ենք այստեղ, որ Հիսուս հափշտակություն չսեպեց, պարզապես հրաժարվում և մերգանում է իր աստվածային փառքից, բայց ոչ իր աստվածությունից, ինքը իր փառքից հավանձը ունայնացուց, չհափշտակվեց Աստուն հավասար լինելը, պետքություն չուներ, հավանձը ունայնացուց, ինչ է նշանակում ունայնացուց, դադարեց իր անձը, բան չմնաց իր մեջ, բայց ոչ իր աստվածությունից, աստվածությունը իր հետ էր, բայց ինքը չէր եկել երկրի վրա, որպես աստված ապրելու։ Դրա համար սատանան իր հետևից էր ընկած, ասում էր, որ դու այս անապատի մեջ ինչ սոված, ինչ ես մնացել դու։ Դու չէ, որ իշխանություն, զորություն ես, քարերին ասահաց լինի, որ ուդես։ Բայց Հիսուս չէր եկել, որ մեզ աստված ապրելու։ Բայց իշխանություն ուներ հորը կողմից ուրիշներին լավություն անել, գույրերի աչքերը բանալ, մերելները կենդանացնել, այդ բոլոր բաները անում էր։ Հիսուս ասում էր, ոչ թե ես եմ անում, հավա Հայրը, որի մեջս է բնակվում։ Բայց Հիսուսին առանձին ինքը աստվածային ձևերով պիտի չհոգար, Հայրը պիտի հոգար իրեն, Հայրը պիտի դար իրեն հացը, Հայրը պիտի պաշտպաներ։ Դրա համար ինքը Գեցեմանի մեջ աղոթում էր հորը, ինքը գարիք ուներ օգնության, բայց աստվածությունը իր մեջ ուներ, ինքը աստված էր, անմնացորդ։ Եվ ինչ եղավ, Հովաննու 17-րդ գլխի մեջ, իր քահանայապետական աղոթքի ժամանակ այսպես ասեց Հիսուս. Հինգերորդ գլուխն է, և հիմա ով Հայր, փառավորս իսկ ու քովդ այն փառքովը, զոր աշխարհի ըլլանեն առաջ քովդ ունեի, այն գործը, որ ինձ տվիր, լմնցուցի, ես քեզի երկրի վրա փառավորեցի, ասեց Հիսուս. Հիմա դու էլ փառավորեք ու որդիդ, այն փառքովը, որ աշխարհի սկիզբեն առաջ քովդ ունեի, աշխարհի սկիզբեն առաջ Հիսուս հորը քով փառքը ուներ, աստվածային փառքը ուներ, աստված էր ինքը։ Եվ երկնքից ծայն եկավ, ասեց, փառավորեցի ու նորեն պիտի փառավորեմ։ Եվ լսեցին, ասեցին, որոդում գլա չէ, ասեցին, հրեշտակ խոսեց, և Հիսուս ասավ, այս ձայնը ինձ համար չեկավ, այս ձայնը ձեզ համար եկավ։ Հիմա մարդիկ ասում են, որ ինքը չհափշտակվեց Աստուն հավասար լինելը, որտև ինքը Աստու հավասար չէր, բայց չեն հասկանում, որ մարդ է դարձել Հիսուս, մարդու պես է ապրում։
Ինքը ասում են Աստված ստեղծեց ինչ որ ժամանակի մեջ ստեղծագործությունից առաջ. Հետո ստեղծագործությունից հետո է ստեղծագործությունը եղավ. Այդպես է գրում Գողոսացի ստեղծի 15 համարի մեջ. Ես ուզում եմ ձեզի մի համար գարտալ Եսայի մարգարեությունից, որ հերքում է նրանց այդ գաղափարը. Կարդանք Եսայի 43-ի 10 համարը, Աստված ասում է, իմ վգաներս դուք եք, կսե դերը, նաև իմ ընդրած ծարաս, որպեսի քիտնակ ու ինձի հավատակ, և հասկնակ, որ ես եմ, ինձ մի առաջ Աստված չեղավ, ու ինձ մի ետ գնալ բիլի չլա, դերը ես եմ, և ինձ մի ուրիշ փրկիչ չգա. Ինձ մի առաջ Աստված չեղավ, ու ինձ մի ետ գնալ բիլի չլա. Հիմա ինչ ենք հասկանում մենք, իրենք ասում են, որ Աստված առաջ իրեն ստեղծեց, թե էլ մնացածը. Բայց նրանք չեն կարողանում բոլորովին ուրանալ, որ Հիսուս Աստված է, Աստվածանման. God like իբես, եսպես Աստված մնե, այդպես են ասում, Աստված մնե. Բայց Աստված ասում է, ինձանից հետո Աստված չեղավ ու պիտի չլնի էլ. Ուրեմն մենք հասկանում ենք, որ Հիսուս գամ Աստված է, գամ մարդ է. Որտեղ Աստուց հետո Աստված չեղավ. Հիսուս հորը մեջ էր Աստված. Աստուց հետո Աստված չեղավ. Եթե Աստուց հետո Աստված մի եղավ, ուրեմն Հիսուս մարդ է. Հիմա որը կարող է լինել, ինքներդ մտածեք. Հիսուս մարդ է, թե Աստված է. Իրենք իրենց հերքում են. Ուրիշ մի համար էլ գարտամ, 44-ի 6 համարը, 44-ի 6 համարը, դերը Իսրայելի թագավորը և զորաս դերը անոր փրկիչը այսպես կսե, ես եմ առաջինը ու ես եմ վերջինը, ու ինձ մի ուրիշ Աստված չգա. Ինձ մի հետո ուրիշ Աստված չգա. Ես եմ առաջինը, ես եմ վերջինը. Լավ եկեք կարդանք մենք, Հիսուսի համար ինչ է գրված։ Տեսնենք ինչ է գրված Հիսուսի համար։ 40-ը բադայի, որ հայտնության վերջի գլուխն է 13 համարը, 12 համարից կարդամ, ահա ես շուտով գուքամ, ով է եկողը, Հիսուս Քրիստոսը։ Եվ իմ վարձքս ինձի հետ է, ամեն մեկուն իր գործին ամենատ հարուսանելու։ Ես եմ ալֆա և ոմեղա, առաջինը և վերջինը, սկիզբը և վախճանը։ Աստված ինչ ասեց այնտեղ, ես եմ առաջինը, ես եմ վերջինը, ինձ մի ուրիշ Աստված չգա։ Այստեղ Հիսուս ասում է, եթե Հիսուս Աստուց հետո ստեղծված լիներ, ասում է, ես եմ ալֆան, սկիզբը վերջը, առաջինը վերջը, սկիզբը և վախճանը։ Ուրեմն ինչ եղավ, Հիսուս Հագարակ, հորը Հագարակ է, Հագարակ խոսեց Աստված, Հիսուսը, ինքը հավակնոտում է, որ ինքը Աստված է, Աստուծո հետ հավասար է, իհարկե ոչ։ Ինչ գիտենք, հայրը վգայեց իրեն, դա է իմ սիրելի որդիս, որին հավանել եմ։ Կարող է Աստված ասի, որ չի գիտեի, որ ես որդիս սենց պիտի լինի։
Ուրեմն Հիսուս հորը այդ հավասար Աստված է։ Ես եւ հայրը մեկ ենք, ուրիշ բան չի կարող լինել։ Ոչ ավելի, ոչ պակաս։ Հիսուս Քրիստոսի անձի ունայնացումը երբ կադարվեց դա, չէ՞ որ գարտացինք իր անձը, չապշտակվեց, հապա անձը ունայնացուց, Հիսուսի անձը ունայնացուց, դա կադարվեց երկնքում, հրեշտակների առջև, երբ իր փարավոր հանդերձները փոխեց, Եվ արքայական թակը հանեց իր գլխից, մեջքից ոսկե գոդին, եւ հակավ մարդկային մարմին։ Ձարա եւ մարդ դարձավ Հիսուս։ Ձարա ասածը բնագերի մեջ ստրուգ է, դուլու, ստրուգ։ Գիտեք, միջնադարում, երբ ֆեոդալիզմն էր, այդտեղ ստրգադիրություն կար, ստրգադիրական հասարակարգ կար, չէ՞։ Եվ մենք գիտենք, որ Միացյալ Նահանգներն էլ Աֆրիկայի սևերին բերին, որպես թրուկներ բերին, որպեսի աշխատեն այստեղ, նրանք էլ թամբալ էին, չէին աշխատում, ձեզում էին, որպեսի աշխատեն։ Եվ ստրուկ եղավ Հիսուս, ծարա եղավ ինքը, ծարայի գերբարան կարավ, ասինքն ձևական ծարա չեղավ ինքը, Գերբարանքը ասացինք դեսանելի է, դեսանելի ձևով ինքը ձարա եղավ եւ մարդ դարձավ, Հիսուս մարդ դարձավ, ձարայի գերբարանք արավ, մարդու գերբարանք արավ եւ գերբարանքով մարդու մեզ գտնվեցավ եւ Առաքյալը ասում է առաջին Դիմոթեոս 3:16 համարը, Աստված մարմնով հայտնվեցավ, Աստված մարմնի մեջ հայտնվեցավ, Աստված եկավ գույսից մարմին արավ, Աստված մարմնով հայտնվեցավ, ոգիով արտարացավ, հրեշտակներուն երևացավ, հեթանոսներուն մեջ քարոզվեցավ, աշխարհի մեջ հավատացվեցավ ու փառքով համբարձավ եւ Աստծո մեծության աջ կողմը նստավ։ Եվ Աստված էլ ասեց, Հայրը ասեց, նստե իմ աջ կողմս, մինչև քո թշնամիներդ ոտքերուդ պատվանդան դնեմ։ Մի քիչ էլ ձեզանից ժամանակ վերցնեմ։ Աստված մարմնով հայտնվեց, ինչ նպատակով հայտնվեց, պատերազմելու համար, հոգևոր պատերազմ պիտի աներ, սատանայի գործերը պիտի քանդեր, մեղքը խաչին պիտի դատապարտեր իր մեռնելովը, եւ ապականությունը ու գերեզմանը պիտի խափաներ, ուր էով մահկու խայթոցդ, ուր էով գերեզմանքու հաղթությունդ, Մահվան խայտոցը մեղքն է ու մեղքի ուժը օրենքը, բայց գողություն Աստծո, որ մեզի հաղթություն կուտա։ Ուրեմն հաստատ եղեք, եղբայրները ասում է, ամուր գեցեք եւ ամենադեն ավելցեք դերոջը գործի մեջ, գիտնալով, որ ձեր աշխատությունը բարապ չէ դերոջմով։ Լավ, թերևս ես պիտի գայնեմ այստեղ, որպեսզի ձեր ժամանակը ավելի չառնեմ։ Դերեկ ամենա հաջորդ արիտով գշարունակեմ դարձյալ, որպեսի մենք մի քիչ հնարավորին չապ խորանանք Քրիստոսի աստվածության վրայով, որպեսի մարդիկ չգայտագղվեն, նա որ երկրի վրա եղավ, որպես մարդացավ, մարդու ձևով ապրեց եւ Աստծո որդի կոչվեց, հայրը ինձ մեր բարձր է ասեց, մարդիկ հասկանան, որ դա Հիսուսի մարտեղության համար է գրված բոլորը, դեր օրհնի բոլորս էլ, ամեն։